Անդիմությունը որոշել է նախագահի թեկնածու չառաջադրել։ Արմեն Սարգսյանի հրաժարականից հետո սկսված տևական քննարկումների արդյունքում հաղթել է անդիմության այն թևը, որը միշտ կողմ է ոչինչ չանելուն, որ իրենց իբր չմեղադրեն իշխանության առաջ քաշած օրակարգերը լեգիտիմացնելու համար։ Մասնավորապես չառաջադրելու կողմնակից են եղել Անդրանիկ Թևանյանն ու Արթուր Ղազինյանը, եւ անգամ այն փաստարկը, որ դա հնարավորություն կլինի ամբիոն օգտագործելու եւ իշխանական թեկնածուի սնանկությունը ցույց տալու, դեռ չի խաղացել։ Այսօր երկու անդիմադիր խմբակցությունները հանդես կգան համատեղ հայտարարությամբ, ավելի վաղ հայտնել էին, որ նման հնարավոր հանգուցալուծման մասին, սակայն կառուցողական թևից վստահեցնում էին, կկարողանան համոզել, որ այս տրամաբանությամբ անիմաստ է մնալ խորհրդարանում և պետք է վայր դնել մանդատները։